Եղ, ես չեմի, ծինաս արջևնու գամոսվա։ Մեկ աղխավարդ, Էդուարդ Ճուղաշվիլի, նյոսոցիալիստուրի պարտիի սախելիտ վիղրի կենչս, սա պրեզիտենտու արջևն էպշի։ Իմ էտի մակսրոմ էրս, կոնեբա ջերարդաղու կարկաստամ է, Հաղթեպի պրեզիտենտի։ Հատո, դմրում չեմի ասեցախի եմ ասը։ Հապիրեպակի երա չեմ պրոգրամը, արիս խարատ էրոմնիլի։ Հավից ոտիք մի թիտանրոմ, Ուելաս գովաշիկ էրձոտում իր սախըցիկո սկոլեպշի իկնեբա սկոլիս փորմա, ինս իկնեբա չոխախալուսխի ճապուկ էպիսատիս դա կարտուլի կաբա չիղթիկոպիտ գոգոն էպիսատիս կանուր չելը սկոլիսա։ Ես էրդի մեորը Եդակալակ սկադավիտանդ գորշի, որոմ Ստալինիս սուլի, թումցա չեն սոցիալիստովի աթեիստովի վարդ, մագրամ Ստալինիս ավուրա, Ստալինիս դիդի ձավա, ունից գավտրիալ էպ գորշի, Ակվ խնարեպա սախըցիքոս մարդվաշին։ Հատքան ունդը չայիք է դեպա սարձգորեպի Եվրոպիս հորով ու մետես կրպանաստան, պրզոտ խոյվա կրպանաստան։ Մարդացքի վիսատնատեսա բի խոսուցխոյը չի մողուծ կոնտակտիս չէ ծխոտանաստան։ Ամպիցի ես մտքին նորոլի պրոցեսի է, մագրամ, ճոպ սերտխով մով պատաց ասել, դաշ եմ տեղ բիտրե ասել վիծվալոց, սվետես մանդուզոտը ուղորոտ չենի ախոգաստեպիս կարտակվար էպաս։ Ասև է շե իզղուտեպա տելը վիդեո, կինո Արա կարտուլենով անյարամետ կարտուլի պրոդուկցիա, թեմատիկա պրոդուկցիսը շերջևա պրեզիտենտիս ուշվալով զետանխետելովիտ, իկնեպամ կացրադերով նուլի, չեմի սազրիտ սակարտուլոս նատուրալուրի մեղոտնեովա դամշենևտա։ Վիցի բեղրի իտիքրեր չեմ սեմ տրոշ չամլոր չավով մագրամ։ Դա է իտիքրոն աս։ Մի առազրոս պոտի վար մետրով է, չեմ սան շոբլոս իմ դենի սիմտի դրի ախսում։ Արդ սկարտոթի իտա, արդ սիմ ինդի արդապջու� նավթովի գիտերաջիր էվա, բալաքերի գուախնել է, դրաց առագով գավուծլեպտ ուրով ումիսով պրոգորմը, դիախ շեկախսեն էպտ, նյոսոցիալիստուրի պարտիա, Էդուարդ Ճուղաշվիլի։